թռնում են ռոբական կռիսները, վախը մտել է ռոբի ջանը։ Ֆեյսբուքյան օգտատեր Տիգրան Սիմոնյանը գրում է. Թռնում են ռոբական կռիսները, վախը մտել է ռոբի ջանը, զգում է հեռու չէ այն օրը, որ իր գրասենյակի դուրը այլևս բացող, փակող չի լինելու, մնալու է միայնակ, նորից դիմում է հնացած և նավթալինոտ շանտաժին, մենք զանգվածները փողոցը բոլորին կդատենք ֆլան ֆստան։ Էլ չի անցնում, ուզում ես զորեղ երևաս, ճղճիմությունը տես ցուցադրում, ուզում ես խելացի երևաս, հիմարությունը տես աչքի զառնում, ինքդ քո ասածները 5 րոպե հետո հերքում ես, չգիտես ինչ ես խոսել և ինչ պետք է հաջորդիվ ասես, այնքան ես սուտ խոսել, որ արդեն խճճվել ես քո իսկ ստերի սարդոստայնում, դու չկաս, նույնիսկ քո ստվերը չկա, դու դարձար չգոյություն, զանգվածներից խոսելուց առաջ ուսումնասիրի զանգվածի պահպանման օրենքը։ Ըստ այդ օրենքի ռեակցիայի մեջ գտնվող նյութերի զանգվածը պետք է հավասար լինի ռեակցիայից հետո ստացվող նյութերի զանգվածին, սակայն քեզ մոտ ռեակցիայի ընթացքում տեղի ունեցած մի շարք ողբերգական իրադարձությունների հետևանքով տեղի ունեցավ զանգվածների մասշտաբային կոտորած և ռեակցիայից հետո ստացված զանգվածը եստեստվենը ավելի պակաս էր, քան ռեակցիայից առաջ։ Դու ի վիճակի չես զանգված պահելու, դու քո հակաբնական և հակամարտկային քայլերով հակազանգվածային երևույթ ես, ասուլիսներ, մասուլիսներ, ինքդ էլ գիտես, որ այդ բոլորը կեղտոտ սրտիդ մխիթ հարանքն է։ Շտաբի պետ Մոսի, Սերյան Օհանյան, Վիտալիկ և այլոք, տո հենց էլ նաև Արայիկ, դրա մասին ինչ կասեք, ինչու համազարգ չի եղել, ձեզ զեկուցվելա, Շուշիի նախկին քաղաքապետ, բա հարց տուր, էստեղ էնտեղ հետույք ես պատրում, տեղյակ չես, դու էլ հարցրու, ինչի համազարգ չի եղել, հստակ կոորդինատների ուղղությամբ, ես կասեմ, Շուշին ու Հադրութը հենց դուք կամ ձեր միջոցով տրվեց, որովհետև Սերժա Ռոբի առաջարկած 7 շրջաններից ավելին էր պահանջվել, իսկ դուք դա գիտեիք, պետք էր տալ, հարցը փակել, գտնել քավության նոխազին հեղաշրջումից հետո ու շարունակել վայելել։ Սա էր, որ հազարավոր մեր եղբայրների նահատակության պատճառ եղավ ու հայրենիքի կորուստ ձեր քաղաքական երկչոտության պատճառով։ Նրանք են ասելու մենք ուզում ենք Ռուսաստանի կազմի մեջ մտնենք, չեն ասելու ավելի քոչ որ ստան։ Ու 90%-ից ավել, համարյա 100% զենով կասնի Ռուսաստանի կազմ։ Ու մենք վերջնականապես կկորցնենք Արցախը։ Իսկ Իլյուշը չի կորցնի, որովհետև նա Արցախ երբեք չի ունեցել, հիմա էլ չունի։ Բայց այն ժամանակ ռուսերի հետքի կգնա, կգա, կմտնի դուրս կգա։ Սա փորձում է Փաշինյանը կանխել, հասկանում եք, քայլ առաջին դա նաև, որ ինքնորոշման ձևաչափ բերի ՄԱԿ-ի մասշտաբով և որ ժողովուրդը կարողանան պոկվեն։ Երկրորդ մասենը, որ հայկական մնա։ Տեսեք, սենց բան կա, Փաշինյանը երբ խոսում էր Շուշիին այդ փախստականների հետ գալու ժամանակ, ասում էին, գիտես ինչ կա, որ փախստականները հետ գան, կապրեն ընդեղ Շուշիում թուրքեր, դա արդեն հայկական չի։ Եթե ընդեղ թուրքեր են շատ ապրում, բա պարզա հայկական չի, ես էլ եմ դա ասում, եթե ասենք ինչ-որ քաղաք անունը հայկական է, բայց սաղ թուրք են ապրում, դա հայկական չի։ Բայց այն ժամանակ դա ոչ մեկ չեր ընդունում։ Պատերազմից հետո հներ ասեցին, բա եթե տես բանկար հողերը պդիտայինք, բերեիր թուրքերին լսնեիր, բայց մնար մեր հայկականը։ Հիմա Փաշինյանը նույն բանն է ասում, ասում է, բերենք, լցնենք, որ կարողանա, ասում են, չէ, ինչ, գիտեք ինչ կա, նորից կթուրքացնեք, այդ քաղաքը թուրքական կլինի։ Այսինքն, հների առումով, ժողովուրդ ջան, կապ չունի դու ինչ ես ասում, ընդհանրապես կապ չունի, ինչ ասես քո դեմ է։ Լսեք, այսօր այն սատկած առյուծ քշողի ինտերվյուն էր, այսինքն այսօր տեսա, հետաքրքիր չեն արդեն դրանց ինտերվյուները, այնտեղ ուժեղ չեմ հետևում, բայց տեսա սենց բան ասում, ասում է Փաշինյանին կարելի է մեղադրել և հողերը հանձնելու և չհանձնելու համար, Քոչարյանն ասում, այնուր ասում է այսօր անձրև է գալու կամ չի գալու, այնուր ասում է ինքը ճիշտ էր, ինքը ճիշտ է, ուրեմն ինչ ասում, Փաշինյանին կարելի է մեղադրել և հողերը հանձնելու և հողերը չհանձնելու համար։ Այսինքն այս մարդու համար կապ չունի Փաշինյանը, տա, չտա, այս մարդը դեմ է, ինքը իրա թալանի փրկության հետևից է, ինքը իրա կաշվի փրկության հետևից է եւ այլն եւ այլն։ Բայց մենք բոլորս պետք է հասկանանք, որ այդ մարդը Փաշինյանը պայքարա տալի, ու իսկապես պայքարա տալի, պայքարա տալի ոչ միայն Հայաստանի բարգավաճման եւ սահմանների համար, պայքարա տալի Արցախի համար, որ չկործանի։ Ու ռուսի պլանը աշխատում է, Ղարաբաղի կլանի պլանը միջև հիմա աշխատում է,
Հայաստանի հայերի հետ որ խոսում եմ, ռեակցիան որ տեսնում եմ, ասում են Ղարաբաղցի քեսի, ենի, նույնիսկ Արցախցին ընդհանուր, բայց Ժորժ ջան, դա չի կարելի անել, հարգելիներս, սիրելիներս, հենց այդ ռուսի եւ նույնիսկ այս քոչորների, այս քոչիկների ուզածն է, որ մենք Հայաստանի հայերը եւ սփյուռքը թշնամանա Արցախյան հայերի հետ, իրար չսիրենք ու Արցախյան հայերին եւ Արցախի Արցախցիներին, այդ Ղարաբաղի կլանի մասին չեմ խոսում, դա մի հատ փոքրամասնություն է։ Արցախցի ժողովրդին մենք մղենք դեպի ռուսը։ Տեսեք, իմի խոսակցություն կա, ասում են, որ Հայաստանը թող փող չտա Արցախին, բան չտա։ Բայց Ժորժ ջան, եթե Արցախին մենք չենք ուզում փող տան կամ չենք ուզում Արցախը, բայց 30 տարի է ի՞նչ պատերազմը։ 10,000 հոգի զոհ առաջի պատերազմի, ստեղ 4,000 զոհ։ Բայց իմաստը ո՞րն է, եթե ասենք մենք հասկանալա պետք, որ եւ Արցախը, եւ Սյունիքը, որ Արցախի շարունակությունն է, դա ուղղակի էական կարևորություն ունի Հայաստանի հայի եւ Հայաստանի ընդհանրապես հայի համար, Հայաստանի համար։ Նրանք ովքեր չգիտեն, ես ձեզ ասեմ, Ժորժ ջան, այս ապագան ջրի մեջ է և մետաղների մեջ է, նավթը վերջանում է։ Դու կարծում եք այս Ադրբեջանի պատճառը, ամենամեծ պատճառը, պատերազմի եւ այդ հողերը հետ բերելու եւ այդ զանգերի զուրի հարցը, կարծում եք դա իսկականից գլխավոր պատճառը այդ ճանապարհն է։ Չարաչար սխալվում եք։ Արցախը աշխարհի ամենահարուստ տեղերից մեկն է, երբ խոսում ենք Արցախի մասին։ Իսկ ավելի հարուստ աշխարհի տեղերից մեկը, եթե ոչ ամենահարուստը, դա Սյունիքն է։ Նրանք ովքեր չգիտեն, ասեմ, Սյունիքում պարունակվում է աշխարհի բոլոր մետաղների, բոլոր կարևորագույն մանավանդ մետաղների 6.5-ից 7-7.5%-ը։ Պատկերացնու՞մ եք ինչ ահռելի չափսերի մասին է խոսքը։ Ուրանը, բաղինձը, ալյումինը, դա արդեն գիտեք, բայց յուրահատուկ մետաղների այնտեղ պահվածներ կա, որ Ռուսաստանը այդքան ահռելի մեծ է, Ռուսաստանում այդքան չկա։ Համ Ռուսաստանն է դա հասկանում, համ Ադրբեջանն է հասկանում, համ Թուրքիան, համ Պարսկաստանը հասկանում, մենք բոլորը աշխ ունեն այդ կտորի վրա։ Ու այդ կտորը պահելու, թեկուզ Արցախի միակ բանն է, որ Հայաստանը պահի նրանց։ Թե չէ կտրելու են, կտոր տանելու են։ Արցախը եթե գնաց, օրինակ Ռուսաստանին, հաջորդը ո՞ն է լինելու, հասկանում եք դուք, Ժորժ ջան։ Սյունիքի վրա են կոնսենտրացիան կենտրոնանալու։ Արցախը պահելա պետք։ Արցախը